Բարև ձեզ, դուք դիտում եք հորիզոնի հերթական թողարկումը։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ գիշերը ժամը 1:10-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրացքային զինատեսակներից կրակ են բացել Նորաբաք և Սրաշենի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի վրա։ Հայկական կողմը կորուստներ չունի, առավության իրադրությունը առաջնագծում եղել է հարաբերականորեն գայուն։ Արցախի պաշտպանության նախարարությունից էլ հայտնել են, որ Ադրբեջանի տարածած հաղորդագրությունը այն մասին, թե իբր այսօր առավոտյան ժամը 8:15-ին պաշտպանության բանակի ստորաբաժանումները կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Չորրորդ օրն է Արցախը շրջափակման մեջ, հիշեցնենք, որ դեկտեմբերի 13-ի երեկոյան Ադրբեջանը արգելափակել է նաև Արցախի գազամատակարարումը։ Ճանապարհի արգելափակման հետևանքով փաստացի շրջափակված են Շուշիի շրջանի Մեծշեն, Հինշեն, Եղծահող և Լիսագոր համայնքները։ Արցախի նախագահի հրամանագրով երեք ստեղծվել է օպերատիվ շտաբ, ռազմական դրության մասին որոշման որոշ սահմանափակումներ են մտցվել։ Արցախի կառավարությունը նաև սահմանել հատուկ խնայողական ռեժիմ վարելանյութև որոշ ապրանքատեսակների համար։ Կառավարության նիստի սկզբում վարչապետ Փաշինյանը անդրադարձել է Արցախում ստեղծված իրավիճակին։ Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը այլ կերպ, քան հումանիտար ճգնաժամ հնարավոր չի անվանել, եւ այդ ճգնաժամը առաջացել է Ադրբեջանի կողմից իր ստանձնած միջազգային պաշտավորությունները չկատարելու հետևանքով։ Ասել է Փաշինյանը, հայտարարելով, որ Լաչինի միջանցքի փակումը 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարության ուղղակ եւ կոպիտ ոտնահարում է Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանի շարունակական պնդումները, թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, նույնպես Եռակողմ հայտարարության կոպտագույն խախտում է, ինչի մասին խոսելու բազմաթիվ առիթներ ունեցել է։ Եռակողմ հայտարարության 6-րդ կետի խախտումների մասին արդեն նշեցի վերևում, կապված Լաչինի միջանցքի գործունեության հետ։ Ադրբեջանը կոպտորեն և շարունակաբար խախտում է նաև հայտարարության 7-րդ կետը, համաձայն որի ներքին տեղահանված անձին և փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք և հարակից տարածքներ ՄԱԿ-ի փախստականների գծով գլխավոր հանձնակատարի աշխատակազմի վերահսկողության ներքո։ Մինչև այժմ ՄԱԿ-ի ներկայացուցիչները Ադրբեջանի կողմից հարուցված խոչընդոտների պատճառով չեն կարողացել մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Մինչև այժմ Լեռնային Ղարաբաղի հադրութի շրջանից բռնի տեղահանված քաղաքացիների հարցերը լուծված չեն։ Ուզում եմ ուշադրություն դարձնենք Եռակողմ հայտարարության վերնշված հոդվածի ձևակերպմանը։ Մեջբերում եմ հոդվածից. «Փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք»։ Մեջբերման ավարտ։ Այս ձևակերպումը նշանակում է, որ կա Լեռնային Ղարաբաղ և Լեռնային Ղարաբաղը ունի տարածք, և ասելով, թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի և չընդունելով նման տարածքային միավորի գոյությունը, Ադրբեջանը ըստ էության հայտարարում է, որ փախստականները վերադառնալու տեղ չունեն, ինչը ոչ միայն Եռակողմ հայտարարության, այլև հումանիտար իրավունքի կոպտագույն խախտում է։ Ադրբեջանը կոպտորեն խախտում է նաև Եռակողմ հայտարարության 8-րդ կետը, որտեղ ասվում է, որ պետք է տեղի ունենա ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց փոխանակում։ Ադրբեջանը մինչև այժմ պահում է և հրաժարվում է Հայաստանին վերադարձնել առնվազն 33 գերիների, պատանդների և այլ պահվող անձանց, ինչը նույնպես ոչ միայն Եռակողմ հայտարարության, այլև հումանիտար իրավունքի կոպիտ խախտում է։ Ադրբեջանը շարունակաբար և կոպտորեն խախտում է նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետը, պնդելով, թե Հայաստանի Հանրապետությունը պետք է միջանցք տրամադրի։ Բազմից եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության տարածքով որևէ միջանցքի գոյություն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը չի նախատեսում։ Նման բան չի նախատեսում նաև Հայաստանի կողմից ստորագրված որևէ փաստաթուղթ։ Բնականաբար անհեթեթ և նույնիսկ տգետ են բոլոր այն պնդումները, թե Հայաստանը բանավոր նման խոստում է տվել որևէ մեկի։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է Եռակողմ հայտարարության 9-րդ կետի դրույթների իրականացմանը, որը հիշեցնեմ տարածաշրջանի տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման մասին է։
Երակոմ հայտարարությունը այս գործընթացում Հայաստանի Հանրապետության սուվերենության որևէ սահմանափակում չի նախատեսում և հետևաբար Հայաստանը ցանկացած պահի պատրաստ է ճանապարհների վերաբացմանը, նոր ճանապարհների կառուցմանը և շահագործմանը, ինչպես նախատեսված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ. Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, Ադրբեջանի կողմից իսկ ստանձնած գրավոր պարտավորությունների քրոնիկ խախտումները միջազգային պատշաճ գնահատականի արժանացնելը մեր հիմնական հավաքական աշխատանքը պետք է լինի։ Մեր դիվանագիտական ծառայությունը, բոլոր գերատեսչությունների արտաքին կապերով զբաղվող ստորաբաժանումները, խորհրդարանական դիվանագիտությունը, կառավարող ուժը, ընդդիմությունը, հասարակական կազմակերպությունները, սփյուռքի ներկայացուցիչները, արտաքին կապեր ունեցող ֆիզիկական և իրավաբանական անձինք, սոցիալական ցանցերի օգտատերերը պետք է իրենց լուման ներդնեն այս գործում, ի ցույց դնելու համար, որ Ադրբեջանի կողմից 2020 թվականի Երակոմ հայտարարության պարբերական խախտումները նախ և առաջ Լեռնային Ղարաբաղին ցեղասպանության կամ հայրենազրկման ենթարկելու նպատակ ունեն։ Ադրբեջանը շարունակաբար իրագործում է Լեռնային Ղարաբաղն առանց հայերի քաղաքականություն և մենք ամեն ինչ պետք է անենք, որ այս քաղաքականությունը պատշաճ միջազգային գնահատականի արժանանա։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն երկրներին, միջազգային կազմակերպություններին, որոնք արդեն իսկ արձագանքել և գնահատական են տվել Լաչինի միջանցքը փակելու և Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ հարուցելու Ադրբեջանի քաղաքականությանը։ Պիտի արձանագրեմ, որ առնվազն տարօրինակ է մի շարք բարեկամ երկրների լռությունը այս առումով։ Լիարժեք պաշտպանում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից 3 ընդունված հայտարարությունը, որում փաստվում է, որ ստեղծված իրավիճակում ծայրահեղ անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների գործարկումը կամ վերագործարկումը։ Ազգային ժողովը նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող և անդամ երկրներին կոչ արել հումանիտար իրավիճակի մոնիտորինգի նպատակով փաստահավաք առաքելություն ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Մեր դիվանագիտական ծառայությանը, արտաքին գործերի նախարարությանը հանձնարարում եմ Հայաստանի Հանրապետության բարձրագույն օրենսդիր մարմնի այս ուղերձը արդյունավետ կերպով հասցնել հասցեատերերին։ Ասեմ նաև, որ մշտական կապի մեջ եմ Լեռնային Ղարաբաղի նախագահի հետ, իրադարձությունների զարգացումը գնահատելու և հնարավոր հանգուցալուծումները քննարկելու նպատակով։ Լեռնային Ղարաբաղը կանգնած է Պարենի էներգիայի և ընդհանուր հումանիտար ճգնաժամի անմիջական սպառնալիքի առջև և իրավիճակը չկարգավորվելու դեպքում կբերի աղետի։ Հայաստանի արտաքին գործերի նախարար այս ձևակերպմամբ հահազանգել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցած քննարկման ժամանակ։ Նոր կողմնորոշում բարեփոխված բազմակողմանիության համար այս խորագրով է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում անցկացվում նախարարական հանդիպումը։ Ու ճիշտ այն ժամանակ, երբ Արցախը զրկված է արտաքին աշխարհի հետ կապից ու նույն աշխարհի ուշադրության կարիքն ունի։ Մինչ մենք այս քննարկումն ենք անցկացնում, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկվել է ազատ տեղաշարժի իրավունքից, մայրերը բաժանված են երեխաներից, անբուժելի հիվանդմարդիկ չեն կարողանում բժշկական պարագաներ և օգնություն ստանալ։ Ավելին, ձմռան սրտաշունչ պայմաններում Ադրբեջանը խափանել է Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը։ Հարգելի գործընկերներ, Լեռնային Ղարաբաղը կանգնած է Պարենի էներգիայի և ընդհանուր հումանիտար ճգնաժամի անմիջական սպառնալիքի առջև և իրավիճակը չկարգավորվելու դեպքում կբերի աղետի։ Սա այն դեպքում, երբ Ադրբեջանը ջանք չի խնայում աշխարհին ցույց տալու, որ ինքը իբր պատրաստ է ապահովել Արցախի հայերի իրավունքները առանց որևէ մեկի միջամտության։ Ադրբեջանի ղեկավարությունը պնդում է, որ իրենք պատրաստ են ապահովել հայերի իրավունքներն ու անվտանգության երաշխիքները և որ ոչ մի միջազգային մեխանիզմ կամ ներկայություն չի պահանջվում։ Այնինչ հիմա ունենք, ի ցույց է դնում, թե ինչպես են նրանք պատկերացնում այդ երաշխիքները։ Բաքուն շարունակում է ցեղասպան քաղաքականություն վարել Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ։ Ուստի նաև այս իրավիճակն է վկայում, որ բազմակողմանի համակարգի ձախողումներն են նման հետևանք ունենում։ Եթե փորձեմ սահմանել բազմակողմանիությունը շատ պարզեցված եզրույթներով, այն կանվանեի փոխադարձ համաձայնության վրա հիմնված հանձնարարությունների հասնելու և հետևելու կարողություն։ Ընդհանուր լեզու գտնելու համար մենք պետք է հավատարիմ ենանք ընդհանուր կարմիր գծերին, որոնց նկատմամբ երկկողմանի մոտեցում չի կարելի հանդուրժել։ Եվ այս կարմիր գծերն առաջին հերթին արտացոլված են մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում և ՄԱԿ-ի կանոնադրության մեջ։ Միավորված ազգերի կազմակերպությունը պետք է դիմադրողականություն ցուցաբերի միակողմանի լուծումներ պարտադրելու և
խաղաղ կարգավորման փոխարեն բռնությանն առաջնահերթություն տալու արատավոր գործելաոճին։ Միջդեռ Հայաստանը բազմակողմանիության հետընթացի բազմաթիվ օրինակներ է տեսել։ Միջազգային հանրությունն անկարող գտնվեց կանխելու Ադրբեջանի կողմից ուժի կիրառումը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության խնդիրը դեռևս պետք է հասցեագրվի։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է հնարավորություն ունենա արժանապատիվ եւ խաղաղ ապրել սեփական հայրենիքում։ Բազմակողմանիության առումով մեկ այլ խնդիր ակնհայտ է եղել կապված ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հետ։ Հակամարտող կողմերից մեկն ըստեյության արգելափակում է այս ձևաչափի գործունեությունը։ Ավելին միակողմանդիորեն հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է ուժի կիրառման միջոցով, դրանով իսկ խոչընդոտելով միջազգային միջնորդական ջանքերի միջոցով հակամարտության հնարավոր կարգավորմանը։ Միջազգային հանրության սահմանափակ հետաքրքրության պայմաններում մեր տարածաշրջանում անվտանգության մարտահրավերները միայն ավելացան։ Դրա հետևանք է նաև այն, որ հարձակումների թիրախ է դառնում նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, որոնցից վերջին խոշորը սեպտեմբերին էր, այդ ժամանակ նույնիսկ անվտանգության խորհրդի նիստ հրավիրվեց։ The security situation, I regret to say. Ցավով պետք է արձանագրեմ, որ անվտանգային իրավիճակը որևէ էական բարելավման չի ենթարկվել, չնայած միջազգային հանրության կոչերին Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել Հայաստանի ինքնիշխան տարածքները։ Մենք շարունակաբար առերեսվում ենք Ադրբեջանի աճող ռազմական հռետորաբանությանը, որը բացահայտորեն սպառնում է մեր ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Պատերազմի ավարտից այսքան ժամանակ անցել չլուծված է մնում ռազմագերիների հարցը։ Ադրբեջանն այս ակարկության առարկա է դարձնում, որը նախարարի խոսքով չպետք է հանդուրժի միջազգային հանրությունը։ Միջազգային մարդասիրական կառույցները, այդ թվում ՄԱԿ-ի շրջանակներում գործող, դեռևս չեն կարողանում անչափ անհրաժեշտ օգնությունը ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Ըստ էության, անտեսելով նրանց իհակադրություն 2030 կայուն զարգացման օրակարգի համաշխարհային խոստմանը։ Եվ ունեցած այս փորձն է, որ ըստ նախարարի հիմք է տալիս պնդել, որ առանց արդյունավետ բազմակողմանիության աշխարհը զուրկ կլինի խաղաղությունից եւ անվտանգությունից։ Հայաստանն այս քննարկմանը մասնակցում էր ՄԱԿ-ում նախագահող Հնդկաստանի հրավերով եւ Արցախին, մասնավորապես Լաչինի միջանցքի փակման ու հումանիտար հետևանքներին վերաբերող հարցերը Արարատ Միրզոյանը քննարկում է նաեւ Հնդկաստանի իր գործընկերոջ Սուբրամանյամ Ջայշանկարի հետ հանդիպման ժամանակ։ Ավելի ուշ Արցախի շուրջ ներկա իրավիճակի, նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքին վերաբերող հարցերը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ քննարկման օրակարգում են։ Արարատ Միրզոյանը ընդգծել է, որ Ադրբեջանի գործելակերպը գործնականում խաթարում է ողջ հարավային Կովկասի կայունությունը։ ՊԱԿ դերների հետևում ընթացած քննարկումներից զատ գլխավոր քարտուղարի մոտեցումը շարադրված է ավելի ուշ հրապարակված հայտարարության մեջ, կոչ անելով ապահովել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Խաղաղ բնակչության կենսագործնեության համար խնդիրներ ստեղծել անընդունել է, իսկ ռուսաստանցի խաղապահների հասցեին հնչող մեղադրանքները հակաարդյունավետ, ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան, մեկնաբանելով Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը։ Մենք մտահոգված ենք Լաչինի միջանցքում արգելափակմամբ, այն պայմանավորված է հանքավարերի շահագործման շուրջ կողմերի տարաձայնություններով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը և ռուսական խաղապահ զորակազմ այսօրերին ակտիվորեն աշխատում են իրավիճակի լարումը նվազեցնելու ուղղությամբ։ Ակնկալում ենք, որ մոտ ապագայում լիարժեք տրանսպորտային հաղորդակցությունը կվերականգնվի, ասել է դիվանագետը։ Զախարովան նշել է, որ միջանցքը ապահովում է Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապ և գտնվում է ռուսական խաղաղապահ զորակազմի վերահսկողության տակ։ Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրելիս կողմերը ստանձնեցին համապատասխան պարտավորություններ, որոնք պետք է խստորեն պահպանվեն։ Անընդունել է խաղաղ բնակչության կենսագործնության համար խնդիրներ ստեղծել, ասել է Զախարովան։ Լաչինի միջանցքի փակումը և ձմռանը գազամատակարարման խափանումը լուրջ հումանիտար ռիսկեր են պարունակում, Թվիտերի իր էջում գրել է Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով նախարար Դոքրտին։ Միացյալ Թագավորությունը ակնկալում է, որ Ադրբեջանը և Հայաստանը կկատարեն հրադադարի շուրջ ստանձնած բոլոր պաշտավորությունները, հայտարարել է նախարարը։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։